Քննչական կոմիտեի նախագահը որևէ կաշկանդվածություն ունի ենթադրյալ պատվիրատուի Վալոդիա Գրիգորյանի սպանության գործով ենթադրյալ պատվիրատուին պատասխանատվության կանչելու մասով։ Ամենևին Քնար ջան, ուրեմն նշեմ։ Ընտանիքը նշում է, որ պատվիրատուներ կան, դա արդյոք կողմի։ Ես այդ հարցին անդրադարձա, ցանկացած քրեական վարույթով մենք քննարկում ենք նաև այլ հանցակիցներ լինելու վարկածը միանշանակ բոլոր այդ տեսակի հանցագործություններով այդ գործով նույնպես քննարկվում է այլ վարկածներ։ Ես նշեցի, որ հիմնական կատարողների մասով գործը բացահայտված է, մենք դիտում ենք, որ օրինակ կա օժանդակող նաև այդ հարցում արդեն մեղադրանք առաջադրված է, թեև այդ անձը հերքում է իր հանցակից լինելու հանգամանքը, բայց նաև դա ամենևին չի նշանակում, որ մենք այլ վարկածներ ստուգելու հետ կապված այստեղ խնդիր ունենք, իրականում մենք պետք է հաստատենք, ես նշեմ, պարտավոր ենք նաև զենքի ձեռբերման աղբյուրի հետ կապված քննություն կատարենք, մենք պարտավոր ենք օրերով, ժամերով հետ հանցավոր վարկագիծ այդ անձի ստուգենք, որ պահին որտեղ է, այսինքն մենք չենք բավարարում մի տվյալ անձի ցուցմունքով, եւ ինչի պետք է կաշկանդվածություն ունենա։ Քպական է։ Մահեր քպական է եւ բոլորը դա են ասում, դրա համար է նախաքննական։ Քնար, ախր դուք որ այդ հարցը տալիս եք, ես հիմա կարող եմ վկայակոչել բազմաթիվ գործեր, որոնցով որ հենց ձեր մատնանշված քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից մենք ունենք։ Հրանտ Սերգեյ Բագրատյանի տղայի գործը կարճ ես կարող եմ մատնանշել, պարոն Պողոսյան։ Հա կարճվեց, բայց անհիմն կարճվեց։ Երկրորդ անգամ է քննչական կոմիտեն կարճ։ Բայց անհիմն կարճվեց։ Քաղաքացու դեպքում այսինքն Քնար, դուք այդպես մի մեկնաբանեք, դուք նշում եք, որ երկրորդ անգամ կարճվեց, չգիտեմ առաջի դեպքը որն է, բայց այդ երկրորդ անգամ վստահեցնում եմ, եթե ելներ համապատասխան հիմքեր, անկախ նրանից թե ում որդին է, դուք որ եթե ձեզ հասու լինի այդ որոշումը, դուք կծանոթանաք, որ որևիցե արարք չի կատարել։ Ուղղակի դա հասարակ քաղաքացու կատարաններ եք հասցնում։ Մինչև վերջ, բերեք ընդհանրական չխոսենք։ Կոնկրետ օրինակով բերեցիք եւ այդ օրինակն եմ ուզում նշեմ։ Ուղղակի այդ անձը տեղ ներկա եղել, ինքը որևիցե գործողություն չի կատարել եւ խնդրում եմ այս առումով ասես չպայմանավորվեք անձը անկախ նրանից թե ում որդին է, ինչ կարգավիճակ ունի, դուք եթե դուք արդար լինեք, նաեւ կվկայակոչեք այնպիսի դեպքեր, որ կոնկրետ, չգիտեմ, իշխող կուսակցության անդամներից, իրանց հարազատներից եւ այլն ավելի խիստ խափանուն միջոցներ են կտրել։ Այ ինչի Նարեկ Մկրտչյանի եղբայրը։ Այո։ Ինչ եղավ։ Բայց մենք ինչ արեցինք։ Ուշադիր լսեք։ Ապօրինի զենք գնաց։ Չէ, ուշադիր լսեք։ Հարցը տվել եք մինչև վերջ։ Քնչականը ինչ ա արել, ինչ միջնորդություն ա ներկայացրել։ Կալանավորելու։ Դատարաններն են մեղավոր, պարոն Պողոսյան։ Չէ, դատարանները մեղավոր չեն։ Դատարանը միգուցե ճիշտ, բայց քնչականը ի սկզբանե ինչի՞ չեք նշում, որ կալանքի միջնորդություն ա ներկայացել դատարան, ասում եք, այ դուք օրինակը բերում եք եւ այդ օրինակը մինչեւ վերջ։ Անչափ շնորհակալություն միջնորդության։ Մի հատ հերթով խնդրում եմ, էլի։ Ինչ եղավ թմրանյութը։